Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 91 Մեքնաբանի՝ араմի կտարած հաշվարկը Աรามահացի համար պետք է վճարել 390 դրամ, կարակի համար 780 դրամ, իսկ կաթի համար 280 դրամ։ Վճարելի գումարն է հաշվեց այսպես. 400 + 800 + 300 = 1500։ 1500-ից / 10 = 20 / 20 հավասար է 1450։ Վճարելի գումարը 1450 դրամ է։ Այժմ օգնիք պապիկին հաշվարկելու գնումների գումարը։ Նախ եկեք ողնենք Արամի կտարածը։ Արամը բոլոր թվերը կլորացրել է մինչև 100-յակ։ Հետո հանել է pakasող թվերը։ Պապիկը ձմերուկի համար պետք չէ վճարել 480 դրամ, ըստի համար 1980 դրամ ջրեղենի համար 970 դրամ։ Կարող ենք հաշվարկել այսպես. 500-ին գումարած 2000 գումարած 1000։ Կստանանք 3500 դրամ։ Ապա 3500-ից կհանենք 20, դartzial կհանենք 20 եւ կհանենք 30։ Ստացված պատասխանը կլինի papik-ի վճարելիք գումարը։ Բարձություն 538։ Մտածիր հարմար եղանակ եւ հաշվիր գումարը։ 3-ինքնորեն կհաշվեք։ Վարժություն 539։ Աննան գնաց 2 կիլոգրամ ձուկ, 1 կիլոգրամ միս եւ վճարեց 2900 դրամ։ Սոնան գնաց 1 կիլոգրամ ձուկ, 1 կիլոգրամ միս եւ վճարեց 2200 դրամ։ Հաշվիր, թե ինչ արժեն 1 կիլոգրամ ձուկը եւ 1 կիլոգրամ միսը։ Քանի որ Աննան 2 կիլոգրամ շուկեր գնել իսկ Սոնան 1, իսկ մਸੀਂ խանակը 2-սն էլ գնել էին նույն քանակությամբ, հետեւաբար Աննայի կատարած գնումների արժեքից կհանենք Սոնայի կատարած գնումների արժեքը եւ կիմանանք, թե որքան արժե 1 կիլոգրամ շուկը։ 2900-ից կհանենք 2200 եւ կիմանանք, որ 1 կիլոգրամ շուկն արժե 700 դրամ։ Ապա 2200-ից կհանենք 700, որպեսզի իմանանք, թե որքան արժե 1 կիլոգրամ միսը։ Կստանանք 1500։ Բ՝ ։ Հայրիկը վճարելով 4200 դրամ գնաց 1 մկրատ եւ 2 կոպեկ։ Հաշվիր, թե ինչ արժե դրանցից յուրաքանչյուրը, իմանալով, որ Սուրենը 1 մկրատի եւ 1 կոպեկի համար վճարել է 2700 դրամ։ Դարձյալ կվարվենք նույն ձևով։ 4200-ից կհանենք 2700, կստանանք 1500 դրամ։ Կիմանանք, որ 1 կոպեկն արժե 1500 դրամ։ Ապա 2700-ից կհանենք 1500, կստանանք 1200 եւ կիմանանք, որ 1 մկրատն արժե 1200 դրամ։ Վażություն 540։ Երեք թվերի գումարը 4158 է։ Առաջին երկուսի գումարը 2761 է։ Երկրորդի եւ երրորդի գումարը 3760, որոնք են այդ թվերը։ Նախ 4158-ից կհանենք 2761։ Կստանանք երրորդ թիվը ստանանք 1397: ապա 3760-ից կհանենք 1397: կիմանանք մի թվի արժեքը եւ 2761-ից կհանենք։ Դարցալ մեր ստացած թիվը եւ կիմանանք երրորդ թիվը։ Բ՝ տարբերակում։ 3 թվերի գումարը 3324 է։ Առաջին երկուսի գումարը 1800 է։ Երկրորդի եւ երրորդի գումարը 3000։ Որոնք են այդ թվերը։ Իմանալու համար նախ 3324-ից կհանենք 3000։ Իմանալու համար նախ 3324-ից կհանենք 3000։ Կստանանք 324։ Մեկ թիվը մեզ մոտ 324-ն է։ Ապա 1800-ից կհանենք 324 եւ կիմանանք երկրորդ թիվը։ Իսկ վերջում 3000-ից կհանենք երկրորդ թիվը եւ կիմանանք երրորդը։ Վարժություն 541։ Աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանշաններով։ 7-ին գումարել ենք աստղանիշը՝ ստացել 1։ Իմանալու համար աստղանիշը 7-ից կհանենք 1։ Դա նշանակում է, որ 7-ին գումարել ենք այն թիվը, որ ստացել ենք 11։ 1-ը գրելենք եւ 1-ը մտապահել։ Հետևաբար 11-ից կհանենք 7-ը կստանանք 4։ Աստղանիշի փոխարեն կգրենք 4։ 2-ը կգումարենք 5-ին կստանանք 7, կգրենք հաջորդ աստղանիշի փոխարեն ներքևում։ 4-ին կգումարենք 8, կստանանք 12, 2-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 6-ին էլ կգումարենք մտապահած 1-ը եւ առաջին աստղանիշի փոխարեն կգրենք 7։ Երկրորդ օրինակում ի՞նչ թիվ պետք է հանենք։ Որ թվից պետք է հանենք 6, որ ստանանք tamam 6։ Մենք գիտենք, որ 6-ին գումարած 6 ստանում ենք 12։ Հետևաբար, մեզ մոտ վերևում աստղանիշի փոխարեն երկու թիվն է։ Քանի որ երկուսից չենք կարողացել 6-անենք, տասնյակների շարքից մեկ տասնյակը տվել ենք միավորների շարքին։ Հետևաբար մեզ մոտ մնացել է երկու տասնյակ։ Երկուսից 5 դարձյալ չենք կարողանալ։ Հարյուրյակների շարքից 100-ը տվել ենք տասնյակների շարքին։ 13-ից հանել ենք 5, ստացել 8։ Ներքևում աստղանիշի փոխարեն գրում ենք 8։ 5-ից 100-ը տվել էինք տասնյակների շարքին, մեզ մոտ մնացել էր 4-ը։ 4-ից կհանենք 3, կստանանք 1։ Ներքևի աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Իսկ ի՞նչ թիվ պետք է հանենք 4-ից, որպեսզի ստանանք 1։ Դրա համար կկատարենք 4-ից 1 գործողությունը։ Կստանանք 3։ Վերևի աստ խանիշի փոխարեն կգրենք 3։ Իսկ 2-ը հենց այդպես κιչնի ներքև։ Ներքևի աստ խանիշի փոխարեն գրելու ենք 2։ Բ՝ տարբերակում։ 5-ին գումարենք 4, ստացել 9։ Աստ խանիշի փոխարեն գրում ենք 9։ Ինչ թիվ պետք է գումարենք 6-ին, որպեսզի ստանանք 7։ 7-ից կհանենք 6, կստանանք 1։ Վերևի աստխանիշի փոխարեն կգրենք 1։ 6-ին գումարենք 3, ստացել 9։ Ներքևի աստխանիշի փոխարեն կգրենք 9։ 8-ին ի՞նչ թիվ պետք է գումարենք, որ պեսի ստանանք 0։ Իհարկե 0-ը չենք կարող ստանալ, ստանալու ենք 10։ Հետևաբար 10-ից կհանենք 8, կստանանք 2։ Վերևի աստխանիշի փոխարեն կգրենք 2 իսկ ներքևի ցախ կողմի առաջին աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Երկրորդ օրինակում աստղանիշից անել ենք 2՝ ստացել 8։ Դրա համար 2-ը գումարենք 8՝ կստանանք 10։ Վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 0։ Ապա 0-ից քանի որ տվել էինք 1 միավոր միավորների շարքին, որտեși կարողանայինք անում կատարել, հետեւաբար մեզ մոտ մնացել է 9։ 9-ից հանել ենք 5, ստացել 4։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 4։ Դարձյալ 9-ից կհանենք 6, կստանանք 3, հաջորդ աստղանիշի փոխարեն կգրենք 3։ Ապա 9-ից կհանենք 5, կստանանք 4 եւ մյուս աստղանիշի փոխարեն կգրենք 4։ Քանի որ 3-ից 1-ը տվել ենք -10-երին, հետևաբար մեզ մոտ մնացել է 2-ը։ Մյուս աշխանիші փոխարեն գրելու ենք 2-ը։ Բարժություն 542։ Պարզիջ որ մրգից քանի հատ է դրված կշերքի ծածկված նշարին։ 2 տանձը հավասար է 1 տանձ 2 լոլիկի։ Դա նշանակում է, որ 1 տանձը կշռում է այնքան, որքան 2 լոլիկը միասին։ 4 լոլիկը միասին կարող են շրջել եւ հավասարվել երկու տանձի։ Երեք տանձը կարող են հավասարվել վեց նոլիկի։ Բարձություն 543։ Տրված թվերից ընտրիր այն թիվը, որը տեղադրելով բանդակի փոխարեն կստանաս հավասարություն։ Իհարկե, ընտրելու համար նախ պետք է կատարենք մաթեմատիկական գործողությունները։ 2000-ին գումարած 520-ը հավասար է 8000-ին գումարած 1520։ Նախ կկատարենք ցած կողմի գործողությունը։ 2000-ը գումարենք 520, կստանանք 2520։ 2520-ը հավասար է 8000-ին գումարած 1520։ 8000-ը հավասար է 2520-ից հանած 1520 պատասխանը կգրեք ինքնուրույն նույն ձևով կվարվենք միուս օրինակների հետ 8500-ին գումարենք 400 կստանանք 8900 8900-ը հավասար է باندېկին գումարած 4900 باندېկը հավասար է 8900-ի ցանած 4900 միուս օրինակում 6450-ից ցանած 450 4, 150, կստանանք 6000 6000-ը հավասար է 800-ն դակին գումարած 2000։ 800-ը հավասար է 6000-ից հանած 2000։ Երկրորդ շարքում 2355-ն գումարած 200-ը հավասար է 2550։ 2550-ը հավասար է 800-ն գումարած 550։ 800-ը հավասար է 2550-ից հանած 550։ Մյուս օրինակում 9550-ից հանած 550։ Կստանանք 9000։ 9000-ը հավասար է 10000-ին գումարած 3000։ Բաննակը հավասար է 9000-ից հանած 3000։ 2123-ին գումարած 528։ Կստանանք 2651։ 2651-ը հավասար է 10000-ին գումարած 2528։ Բանդակը հավասար է 2651-ից հանած 2528։ Վարժություն 544։ Գծիր 3 սանտիմետր եւ 7 սանտիմետր կողմերով ուղանկյուն։ Գծիր մեկ այլ ուղանկյուն եւս, որի પરાգծը հավասար լինի այդ ուղանկյան પરાգծին։ Մենք գիտենք, ուղանկյան երկու դիմացի կողմերը իրար հավասար են լինում։ Հետևաբար Նախ կհաշվենք այս ուղանկյան 4 * 3 * 3 * 7 * 7 կստանանք 20։ Կարող են գցել մեկ այլ ուղանկյուն, որի પરાգիծը դարձյալ կլինի 20։ Օրինակ, կարող են գցել 4 եւ 6 սանտիմետր կողմեր ունեցող ուղանկյուն։ 4 * 5 * 4 * 6 * 6, 6 դարձյալ հավասար է 20։